shining and hard was zu. Die Fels am Kram, ihr Fels war es, schon den Tjana fahre. Ja, der Hisch es wie jetzt, vor allem Jodu. Արքես մեծ արիր Տիրոջը քովող սրտից, քովող ներսից, թող ոչ հարքերը նրան լինի։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Երբ որ ինձ ասացին, որ աղոթ, այսօր աղոթեմ կարիքների համար, ասում եմ, թե ինչ էլի, ինչ բանով աղոթենք, փառաբանում էի, երկի միջոցով Աստված խոսած հետես։ Այն երկը, որ ասում է Աստված կենդանի է։ Ամեն։ Գիտես ինչ, ուզում եմ ինչի համար երկրորդ երկը ուզեցանք աղոթքից հետո անենք, որ ավելի մտնենք այդ երկի մեջ, ավելի ապրենք, որովհետև Աստված կենդանի է, Աստված երբեք չի թողնում, Աստված միշտ մեր հետ է, պետք է գիտակցենք, որ Աստված իրապես մեզ առանձնացրել է, մենք ուժեղ ենք, մենք հաղթող ենք, ամեն, ասում ենք, չէ, բանը, թող մեռելները հարություն արվեն, դա բառեր չեն, դա պետք է մեր կարիքների, մեր այս կարիքների, այս ամեն ինչի վրա, պետք է Աստված հենց իր արյունը չի թափել, հենց այնպես չի եկել խաչ բարձացել, մենք պետք է, եթե մենք գիտակցում ենք այդ ամեն ինչը Աստված, այդ ամեն ինչը հարություն առնում, ամեն, թող քո հավաքը կենդանի լինի, ամեն անհույս հույսով լցվի, եթե անգամ տեսանելի լինի, դժվար, խավարը ինձ ճնշի, մեկ է ես պետք է փառավորենք Տիրոջը, պետք է մեծարեմ նրան, որովհետև Աստված անարդար Աստված չի լինի, որ մեզ չհանի այդ ամեն ինչի մեջից, դրանք հնարավորություններ է, որ մենք պաշտենք Տիրոջը, հավատարեմ լինենք, գնանք նրա ետևից, ամեն, փառք Աստծո, մի տեղ կուզեք արդային, Հովհաննես 16:33-ը,
ասում է, որ այս բաները խոսեցի ձեզ հետ, որ ինձանում խաղաղություն ունենաք, աշխարհքում նեղություններ կունենաք, բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին, ամեն, հալելույա, եկեք աղոթենք կարիքների համար, Աստված հաղթել է աշխարհին, աշխարհը մեզ ոչ մի բան չի տա, մենք մեր հույսը պետք է դնենք Տիրոջ վրա, Աստված մեզ հնարավորություն է տվել, որ մենք ճեղքենք, գնանք առաջ, թեկուս մեր դժվարությունների, մեր պրոբլեմների մեջ, ամեն, հալելույա, Թարք ես իմ Աստված, Թարք ես Տեր, շնորհակալ ենք Տեր, ամեն բան բերում ենք քո ոտքերի տակ իմ Աստված, դու մեզ հաղթող ես դրել իմ Աստված, դու մեզ մեր հետ ես, մեզ անհույս չես թողում իմ Աստված, այս կարիքները միջոցներ են, հնարավորություններ են Տեր իմ Աստված, որ մենք քեզ պաշտենք, մենք քեզ մեծարենք, որ ողջ պարքը քեզ բարձրացնենք իմ Աստված, շնորհակալ ենք Տեր, փառավորվի քո անունը իմ Աստված, ողջ աշխարհում, մարդկության մեջ Տեր իմ Աստված, թող քո անունը բարձրանա իմ Աստված, շնորհակալ ենք Տեր, փառ քեզ, պատիվ քեզ, մեծարան քեզ, ամեն, ամեն. Միամիտ քրիստոնյա լինել, քնել, արտանալ ու մտածել, որ առանց որևէ բանի պետքա ինչ-որ բան լինի։
ինչ որ բան լինում է, ինչ որ բանի արդյունքում։ Ինչ որ բաների արդյունքում, ոչ թե մի բանի նույնիսկ։ Եվ ահա այս բաների կարևորագույն քայլերից մեկը աստիճանների, այդ կարևորագույն այն աստիճաններից մեկը զոհաբերությունն է։ Դա ակտ է, ու շատ կարևոր ակտ է։ Ու գիտես, ես չեմ պատրաստում այսօր ինչ որ բան ձեզ ասել, ինչ որ ասենք, չէ։ Ուղղակի եկեք բացենք Ժողովով 11։ Ձեր անգիր արած խոսքը կարդանք։ 4. Քամի մտիկ անողը սերմը չի ցանել, եւ ամբերին նայողը չի հնձի։ Փող ունեցողը երբեք զոհաբերություն չի տա։ Նեղաց երդ ունեցողը երբեք չի մտածի հունցքի մասին։ Աս ես դեռ քնեմ վաղը կարտնամ, թե չէ։ Չգիտեմ, երբ որ երեխա հիվանդ է, դու չես կարողանում իրավիճակի, զգում ես, որ կոնտրոլի տակ չի իրավիճակը, ենթադրում ես, որտեղ փոքր մարդ ես, բայց ամենակարող կենթանի Աստծո մարդն ես։ Ամեն։ Շատ հաճախ այս քամիները մեր կյանքում մեզ ստիպում են, որ մենք ուղղակի չցանենք։ Չցանենք մարդկանց կյանքում, չցանենք տիրոջ տան մեջ, չցանենք ոչ մի տիպի այն մարդկանց, որ իսկականից սպասում են մեր ցանկին։ Ես օրինակ երբեք չեմ մտածել, որ իմ ցանկին ինչ-որ մեկը սպասում է։ Բայց փաստորեն սպասում են։ Թեպետ աննշան, կարողա դու քո ժամից 2 ժամ տրամադրես այդ մարդուն, դա եւս ցանկ է։ Կարողա դու գումար պարտքով վերցնես, ինչ որ բան անես այդ մարդու համար, ինքը չգիտի, Տերդ գիտի, դա ցանկ է։ Դու կարող ուղղակի զանգես ինչ-որ մեկին, դա ցանկ է։ Կարող ինչ որ մեկի սրտած կամ ես ավոտես, ինքը կարող չի մանա, ինքը անգամ գողության ժամն է, կարող քեզ գողություն չհայտնի, ոտև չգիտի, որ դու իր համար աղոթում ես, պետք էլ չի ու համար ես տանում, քո և տիրոջ, իմ ու քո սպասելիքը տիրոջից է, և պետք չի ես ու դունային քամիներին, քամիներ լինելու են, երեխաներ պիտի հիվանդանան, որ միակ քուրից մեկան, և ակուր պիտի հիվանդանան, որ մեծանան, կնի չէ հիվանդանան ու մեծանան, պետք է լինի նաև ֆինանսական ճգնաժամ, մենք երկնքի տակ ենք ապրում, մեր պապաներն էլ ֆիզիկական, հայը ասենք օլիգարխ չի, սովորական, ընտանիքի սովորական, այո, մենք դառնալու ենք ամենակարող ֆինանսական առումով, որ մեր ֆինանսը քարա ծակելու, և դա շատ մոտ ապագայում, այո, մենք վայելու ենք մեր տները, վայելու ենք մեր ամեն ինչ, ինչով մենք ուզում ենք, որ մենք նորմալ կյանք, նորմալ մարդկային կյանք մենք դա ունենալու ենք, և դա բնական է, որտեղ Տերն այդպես ստեղծել մեզ, և ինքն էլ մեր տվողն է դա։ Այդ ամեն ինչը չի կարևորը, այս ամեն ինչի մեջ կարևորը նա է, որ իբր մենք լավ լինենք, լավին էլ չնայենք, մարդիկան լավ վիճակում էլ ինչ որ լավն էլ աստիպում իրանք հետ քաշվեն, լավն էլ, վատն էլ, ոչ մի տիպի քամի մեզ չխանգարի, որ մենք ավեսով մշտապես ցանենք ամենուրեք ամենտեղ, որտեղ որ Տերը ցույց տալի, որ հենց այդտեղ պետք է ցանենք։ Սալմոս 126-ում ասում է, 126-ում, գիտեք, ցանելը հեշտ բան չի, ցանելը հեշտ բան է, ցանելը դժվար բան է, ինքը ջանք է, երանդ է, էներգիա, ներվա, հազար բան է, վերջապես ժամանակը տա, վերջապես ֆինանսները տա, ցանելը դժվար բան է, բայց գիտեք մի հատ կարևոր բան այս Սաղմոսում ասում, ասում է, այն որ գնում է և լաց լինում բութ, ցանելու սերմը տանելով, հայերենով սա բացում է, անկապ չի լաց լինում, լաց չի լինում սենց անկապ, նպատակով, այն որ գնում է և լաց լինում բութ, ցանելու սերմը տանելով, ստորակետ, միտքը ավարտվեց որոշակի, գնումը, գալով կգա ցնծությունով բութ, իր ծորենի խուրձերը բերելով, իր տները վերցնելով, իր ավտոներով, իր բանկի հաշիվներով, իր ինքը եկեղեցով, հրկված հոգիներով, ամբողջ ցեղով, հաղթանակած հրկված վիճակներով, մորական կողմը, մորական կողմը, ամուսնու կողմը, երեխուն մանկապարտեզ է խառը, դպրոցը խառը, մտնում դուրս ես գալի այդ ամբողջ է դուրսերն է, իմ ու քո։ դժվար է ցանելը, հեշտ չի ցանելը, պետք է կտրենք մեզանից, եթե ինչ-որ մեկը հեշտ ցանելը, ցանկ չէ, դի անկապ մի բան է, որ արեցիր, երևի պտուղել չլինի դրանից, բայց երբ որ դու ցանում ես այն ցավ կրելով, լացելով, որովհետև նույն Սաղմոսի մի հատ վերևն ասում է 5-րդ խոսքը, արտասուքով ցանողը ցնծությունով պիտի հնձի։
ինձի։ Օրենքը։ Չի ասում յետադրել, յետադ երևի կարծում եմ մտածում եմ որ երևի այդ մի գուցե դդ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 դ ցնցությունով կհնձի։ Իսկ քո արտասուքով գիտի։ Տերը։ Կարող է ես չգիտեմ քո արտասուքը, բայց Տերը գիտի քո արտասուքը։ Երբ որ դու հնձում ես քո խորցերը, հարթ իրոջի քարը, դու ցաներ է ժամանակին։ Ամեն։ Եկեք գոհանանք այն մարդկանց համար, որ այսօր հնձում են։ Ամեն։ Ուրախանանք իրանց համար, օգնենք իրանց այդ հնձողներին, օգնենք սրտանց, որ դեպի ցաներ են։ Դա պատուհ է, երևացող նշանը։ Չէ՞։ Ամեն։ Եվ օրտնենք մեզ բոլորիս, որ պիտի դեռ հնձենք։ Ամեն։ Այ մարդիկ ովքեր դեռ չեն հնձել այն խորցերը, բայց պետք է արտասուքով ցանենք։ Ամեն։ Եվ պիտի ցանենք չնայելով քամի, անձրևի։ Այո։ Նեղացրեցին չեմ գնա։ Տերը օրհնի ձեզ շատ։ Եկեք վերցնենք մեր զոհերը։ Ցանենք այն ցանկը, որը արտասուքով կցանվի։ Չցանենք ուղղակի ցանկ։ Մենք ուզում ենք խորցեր։ Սորենի հասուն խորցեր են ուզում։ Ես ուզում եմ խորցեր։ Երբ առնես մեկը նախորդ առաջնես մեկում ասում է, ասեց, ես ամեն ինչ անում եմ, այսօր կոր գիշերեմ ամ չեմ քնում, նեղվում եմ, վերցնեմ այդ ինքը, որ իմ երեխեն մենակ վայելի, ես դուրս եկա, բայց ես ու ես էլ վայելեմ։ Երեխեսը պիտի վայելի։ Ինձ էլ այս կյանքը տվել, որ ես տիրոջ ժառանգորդը ես էլ եմ, ու ինձ պիտի սկսի այդ վայելքը։ Ինձ անից ու քեզ անից պիտի սկսի։ Այս կյանքը պետք է լինի վայել։ Քրիստոնյայի համար վայելքը առաջնահերթված հոգիներն են։ Ամեն։ Հետո նոր մնացածը։ Եվ աղոթենք մեր զոհերի համար։ Պայքո հավատքով սուրբ ձեռքը, որ սուրբ հոգին հիմա զորության ոշտելա։ Տեր ջան, այստեղ հավատքի սերմեր են։ Դու ասես, որ քամին մի նայեք։ Մի նայեք, ցանեք։ Մենք ասում ենք հարց չկա Տեր։ Չենք նայում, որ վատ ենք, չունենք, չկա, չենք նայում, ու չենք էլ նայում Հիսուսի անունով, որտեղ փորձը ցույց է տվել, որ չնայելով, ցանելով պտուղ ենք մնում։ Բայց եթե ամեն ինչ լավ ու ավելցուկից ենք տալի, անպտուղ ենք մնում։ Հիսուսի անունով Տեր, մենք ասում ենք հոժար ենք քեզ Տերս, ոչ միայն ֆինանսական առումով, այլ առհասարակ ամեն առումով ցանիր մեզ Տեր։ Ցույց տուր մարդկանց, ում կյանքում մենք պիտի ցանենք։ Ցանենք ֆինանսապես, ցանենք ժամանակի առումով, սիրով, հոգատարության, ուշադրության, իրանց երազանքները մարմին հագցնելու առումով։ Դա եւս ջանք է, դա եւս ցավ է, անքուն գիշերներ են, դա եւս զոհ է։ Տեր, ցույց տուր եւ օգտագործիր մեզ։ Եվ այս ֆինանսները, որ քո տան համար է, որ պաշալ լինի քո տան մեջ Տերս, եւ այս ֆինանսները միջոց են, որ մարդիկ գան փրկության, որ կարողանան կազմակերպել օնլայն ծառայություն, կազմակերպեն հոսանք, որ լինի Տեր, կարողանան մեկտեղ հավաքվենք եւ փառավորենք քո սուրբ անունը։ Այս ֆինանսները դրա համար են, որի համար շնորհակալ ենք։ Ամեն մի հավաքող ցանողի, որ տվեց իր վերջինը, իր այն կարևոր ցանկը տվեց Տեր օրհնի։ Եկավ ճունի ինչ տվեց, օրտի ամեն մեկի իր չափով Հիսուսի անունով։ Դու հավիտենական Աստված ես, դու զորավոր Աստված ես, դու կենթանի ես, դու գործող ես, դու ամեն ինչ տեսնող ես։ Ինչպես մենք դեմքն ենք մարդ տեսնում, դու այդպես մեր սիրտն ես տեսնում Տեր։ Օրտի ամեն մեկին, ամեն մեկիս, մեր սրտի չափով, մեր հավատքի չափով։ Հալելույա, օրտում ենք Տեր քո սուրբ անունը, գոհանում ենք Տեր այն պատուհների համար, որ գալիս է, որ ունենք այսօր, եւ շատ բան ես դու տվել մեզ։ Գոհանում ենք Տերը, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, եւ այն գալիքի համար ենք շնորհակալ։ Փառք, պատիվ գողություն քեզ, որի դու հավերժ արժան ես Տերս։ Հալելույա, ամեն։
Thank you.
աստվածությունը Տեր։ Շնորհակալ եք իմ Աստված։ Մեր ժամանակ հատուկ մարդիկ էին արժանանում, բայց այսօր ես ու դու կարող լինենք Աստծո որդիներ։ Շնորհակալ եք Տեր, շնորհակալ եք իմ Աստված։ Թանկ ես դու Տեր, ամենակարևոր ես իմ Աստված։ Կանչում ենք քեզ, գրվածը որոնեք իմ երեսնամեն ժամանակ, ամեն կանչում ենք քեզ Տեր, թող չլինի որ մենք գանք ու չսկանք ու չհավենք քեզ Տեր։ Ես ուսում եմ ամեն օր ճաշակեմ քո քաղցրությունը իմ Աստված, զգամ քեզ, կրեմ քեզ, տանեմ քեզ իմ Աստված։ Կանչում եմ այս վայրի մեջ, արի թակավորիր, արի լցրում են անձերը Տեր, մենք առանց քեզ ոչինչ ենք ու չենք կարող, բայց քեզ տով զորավոր ենք, քեզ տով կարող ենք Տեր, քեզ տով տեսնում ենք մեր ապագան, քեզ տով հավատում ենք, քեզ տով գիտենք, որ երկինքը կա Տեր իմ Աստված, ու մենք այդտեղի բնակիչներն ենք Տեր, հանի մեզ ես ամեն ինչից Տեր, որտեղ սա չի մերը, այլ երկինքն ա մեր իմ Աստված։ Շնորհակալ եմ Տեր, կտիր ամեն ժամանակավորից Տեր, հասկանալու Տեր, որ ամենակարևորը Տեր առջևում ա, դա քո հետ լինելն ա Տեր։ Շնորհակալ եմ Տեր, օրհնի Տեր, օրհնի այստեղ գտնվող ամեն մեկին Տեր, եկել ենք քո առաջ, դու գիտես մեր սիրտը, դու գիտես մեր կարիքները Տեր, զորացրու, ամրացրու, եթե պակասում ա մեր հավատքը, լցրու, եթե տկարացրել ենք, նորից ամրացրում ես Տեր, բարի մեզ, մենք չենք ուզում լինել գոր քրիստոնյաներ Տեր, մենք ոչ են ենք ուզում, ոչ են, ուզում ենք վառվենք քեզ նով Տեր, չենք ուզում մեր օրերը դատարկ անցնի ու խավարը գրավի մարդկանց, ես ուզում եմ գործեմ քեզ համար իմ Աստված, ինչ որ բան անել քույս համար Տեր, ու դու կանչել ես, բարձրացրել ես մեզ այստեղ, ու դու զորացրել ես, որ ես եկեղեցին այս քաղաքի մեջ գործ տանի ու խավարը նահաճի ու կա քո լույսը, կա քո օրդարությունը, կա քո փրկությունը մարդկանց կյանքերի մեջ Տեր, օգնի հասկանալ մեր կարևորությունը քո մեջ Տեր, շնորհակալ ենք իմ Աստված, որ մենք տկարներ չենք, աղքատներ չենք, մենք հարուստ ենք ու ամենահարուստ ենք, որտեղ քեզ ունենք Տեր, մենք զորավոր ենք, որտեղ դու ես մեր զորությունը իմ Աստված, մենք կենդանի հույս ունենք Տեր, մենք ամուր հիմքեր ունենք, դա քո խոսքն ա, որի վրա ամուր կանգնում ենք ու փոթորիկ էլ կա, չի սասանի միևնույն ա, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք քեզնով ամեն ներս լցված, քեզնով մենք խաղաղ ենք, ուրախ ենք Տեր, շնորհակալ ենք իմ Աստված, լցրու ծածկի ես վայրը Տեր, չեմ ուզում գնամ առանց քեզ գալու հավելում, քո կարիքն ունեմ, քո կարիքն ունեմ ամեն ժամանակ, լցրու մեր սիրտը, մեր անձերը քեզանով, որտեղ դու կենդանի Աստված ես, դու լրող չես, դու կաս ու դու կենդանի ես, շնորհակալ ենք Տեր, գոհանում ենք այս ժամերի մեջ, թող փառավորվի քո Սուրբ անունը, բարձրանա փառքեր մեր սրտերից, մեր շուրթերից, ինչ է լինի մեր կյանքերում, միևնույն ա դու արժանի Աստված ես, դու ես ամենակարող Տերը, դու ես ստեղծողը, դու ես արարիչը, դու ես թրկությունը, դու ես ելքը, դու ես հարություն տվողը, դու ես իմ Աստված, ու թող ինչ է լինի, մեր սիրտը չդադարի փառավորել քեզ, մեր շուրթերը չդադարի քո անունը կրել իմ Աստված, քո անունը տամ ամեն ինչի մեջ, մեր կյանքերի մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր զավակների կյանքերի մեջ, շնորհակալ ենք, գոհանում ենք, փառք ենք տալիս Տեր, որ այս վայրի մեջ ենք ու քեզ մոտ ենք, ու դու ես մեզ մոտ իմ Աստված, գնա Տեր մեր առջևից, լցրում ես Տեր, լիացրում ես, թող մենք դուրս գանք այստեղից, խաչը մեր մեջ կրելով Տեր, շնորհակալ ենք քեզ փառք, պատիվ մեծարանք, հանձնում եմ մեր ժամերը քեզ, Սուրբ Հոգիարա ինչ որ ուզում ես, խոսա ինչ որ ուզում ես, ահա ես Տեր, վերցրու իմ շուրթերը ու խոսա այն ինչ որ քո կամքն ա, միայն քո կամքը Տեր, փառք, պատիվ մեծարանք քեզ, ամեն, Տիրոջ ջան։ Այո, ես այսօր
հաճինում ասում եմ, ուրիշ ձև եմ կոչելը ձեզ, հարստներ, այդ դուք հարստ եք աստծով, իրական հարստություն է հենց մեր մեջ է, ամեն, Տերը շատ օրհնի, բոլորիդ ողջունում եմ, ողջունում եմ, դուք էլ օրհնեք մեկդ մյուսին, ասեք օրհնության խոսքեր, ողջունում եմ online դիտողներին, մեր հովիվներին, նրանց ընտանիքին, նրանց զավակներին, օրհնելով օրհնում ենք. Շնորհակալ եմ, որ այստեղ եմ, պատիվ ունեմ խոսք խոսել. Պատրաստ ես լսելու, ամեն, Փառք Տիրոջ, որ պատրաստ ես. Ուզում եմ ուշադիր լինես, այսօր խոսելու եմ երեք սյուների մասին, որ քո մեջ ձևավորելու եմ քրիստոնեական երեք սյուները. Եթե երեք սյուները կան քո կյանքում, դու լինելու ես կրանգոտ քրիստոնյա, այդ երեք հիմքերն է, եթե եկել եք մեր նոր հաճնի աղոթքի տուն, այդեղ երեք հատ սյուն կա դրված, եթե սյունները չլինի, այդ բանը չի պահի, ինքը քանդվի, կխարխլվի, եւ այսօր եթե այս երեք սյունները չլինեն, քրիստոնեությունը մեռած կհամարվի, ես ոնց փորձում եի ուրիշ բան խոսեի, միայն այս երեք սյունները, որոնք շատ կարևոր են, ու սա անընդհատ հնչում այն մեջ, որ սրանք պարտադիր պիտի լինեն մարդու կյանքում, որպեսզի այս խաչը լինի։ Հիմա ցույց կտամ այդ երեք սյուները, սա ու սա։ Առաջին սյունը, պատրաստ ես, դա աղոթքի կյանքն է, ասա ամեն։ Եթե դադարում ես աղոթել, կորցնում ես ամենակարևորը, գիտեք որը, որդի վրա լինելը։ Տերը որդն է, մենք ճյուղերն ենք, ամեն, մենք առանձին չենք, մենք ինչ-որ տեղ տնկված չենք, մենք որդի վրա ենք։ Եվ ասում է Տերը, որ եթե դու որդի վրա չես, դու կչորանաս, կչորանաս, ու մի օր պրոստը կկտրենք ես, կդնեն մի կողմ։ Աղոթքը օգնում է, որ դու կպնես որդին, կպած լինես որդին, բայց գիտեք չար հենց առաջի հարվածը բերում է աղոթքի վրա, որ դժվար աղոթքի մեջ մնաս։ Ես հիշում եմ, որ նոր էի, ես ինձ ստիպում էի մտնել տուն, դուրը փակում էի, ասում էի, ինչքան էլ չզգամ Աստծո ներկայություն, ժամերով կաղոթեմ, միջև գա Աստծո ներկայությունը, եւ դա ինձ օգնում էր, որ հետո ես հերիքեր բերած բացի, Աստծո ներկայությունը գալիս էր։ Աղոթքը ամենակարևորներից է, ամեն։ Եվ երաշխիք չի, եթե աղոթքի կյանքը չկա, երաշխիք չի, որ դու չես չորանա, երբ որ դու երկար տարիներ գալիս ես եկեղեցի, դա քո համար երաշխիք չի։ Ես տասնիքանի տարի է գալիս եմ, բայց չորանում եմ։ Երաշխիք չի նա, որ քո ամուսինը կամ կինը քրիստոնյա է, հետո շատ լավ կներ, չէ՞, երաշխիք ներ, կինդ կամ ամուսինը քրիստոնյա է, կամ քո երեխաները քո հետ միասին աղոթում են, դա էլ երաշխիք չի։ Կամ կա քո վրա օծություն, կա քո վրա օծություն, դա էլ երաշխիք չի, որ դու կմնաս կենթանի։ Եթե աղոթքը չկա, քո մեջ գալիս է չորություն, դա շատ վատ է, որ դու սկսում ես հատ-հատ կորցնել այն, ինչ որ ձեռք էիր բերել տարիների ընթացքում։ Ես դա իմ կյանքում եմ զգացել եւ ուսում եմ, որ այլևս դա չլինի, ասա ամեն։ Ամեն։ Եթե դու ամուր ես Տիրոջ հետ փոխհարաբերությունների մեջ, ապա դու պտղատու ես, ասա ամեն։ Ամեն։ Մենք խոսում ենք պտուղների մասին ու միևնույն է, ես հավատում եմ, որ այս տարի պտղատության տարի է, ինչ-ինչ էլ դա ցույց չտա, կարևոր է ուղղակի փոխհարաբերությունը ամուր պահել Հիսուսի հետ, շատ կարևոր է։ Հիմա հարց, խնձորենի տեսել եք, ասեք խնդրեմ, խնձորենին ճկնում է, որ խնձոր տա։ Ես կամ տեսել եք սենց, ոյ ինձ տանջվում է, որ խնձոր տա, չէ, կամ նացա։ Կամ տեսել եք խնձորենին ճյուղերը բացի ասի, Հիսուսի անունը, թող լինի խնձոր, պտ խնձորները բացում են, չէ, տենց բան չկա։ Խնձորենին, եթե ճյուղերը արմատի հետ են կպած, ինքստինքյան տալիս են խնձոր, իրան ճկնել պետ չի։ Շատ անգամ մենք ճկնում ենք, որ պտուղ տանք,
բայց եթե դու կպարծես որդին, չքնել պետ չի։ Դա ինստինքյան process է, որ գալու է քո կյանքի մեջ։ Ամեն։ Ամեն։ Որպեսի պատուղ լինի եւ ոչ թե տանջանք, կամ եք ճանապարհ լինել որդի վրա։ Ասա ամեն։ Ամեն։ Հիսուսի հետ սեր փոխհարաբերության մեջ ուրիշ ոչինչ չի օգնի։ Ինչքան ուզում ես տքնի, ջանք դիր, ինչ ուզում ես արա։ Կարևոր է իմանալ Աստծո շունչը, բայց եթե չկա ուտք, դա չի կարևորվում։ Ասա ամեն։ Որ լավ գիտես Աստծո շունչը, մայծեց, լավ է։ Որ ավարտել ես մի 6 դպրոց, օրինակ մեր տունը կա դիպլոմներ, եկեք ասեմ Աստվածո։ Ինքսից շարում եք, չէ՞։ Դա էլ կարը լավ է որ լինի, բայց դա չի կարևոր։ Այդ ամեն ինչ ամենակարևորը մի բան է, որ շատ հաճախ կորցնում ենք, դա աղոթքի կյանքն է, սրտ փոխհարաբերությունը Աստծո հետ, որը մենք շատ հաճախ մի կողմ ենք դնում։ Եթե քո կյանքում չկա աղոթքի կյանք, չկա որ քեզ ձգում ասենյակդ, օրինակ իմ մոտ եղել է, որ չկա աղոթքի կյանք, բայց ձգել է ինձին, ես հանդիմանվել եմ, եթե չկա այն կարոտը, որ դու ապրում ես աղոթքի ժամանակ, եթե չկա քո կյանքում մանկական, ասում ենք, մենիկ պահ, երեխային սովորացնում ենք, որ դու պետք է ունենաս մենիկ պահ, մենիկ պահը դա այն է, որ դու առանձնանաս, ունենաս մի ժամանակ, որ հատկացնում ես դու քո տիրոջ հետ ժամանակ ես անցկացնում, եթե չունես այդ մենիկ պահը, եթե չունես այդ առանձնացում, եթե չունես քո հեռախոսի մեջ, գիտեմ, դուք ունեք թե չէ, իմոց է հոգևոր երկեր է, ես շատ անգամ տենց անում եմ, դնում եմ երաշտություն ու վերջ, չէ, քանդվում ես, ջարդվում ես տիրոջ առաջ, ընկնում ես ոտքերին, քո եսը կոտրվում է, դու հայտնվում ես Հիսուսի ոտքերի առաջ, չգիտեմ, եթե դու ես ամեն ինչը չունես անընդհատ, հիշի դու չորացել ես անընդհատ, բայց ոչ թե ասենք տարին մեկ անգամ անում ենք, կենթանանում նորից չորանում, չէ, կարևոր է դա։ Ասենք խնդրեմ, ձեր կյանքում եղել է, որ դուք ապրում եք տարբեր սեզոններ, լինում է ֆինանսային ճգնաժամ, լինում է վերելք, լինում է այս, լինում է այն, բայց ինչքան մեծանում ես, այնքան քո կյանքում պատասխանատվությունները շատանում ա, հատկապես չգիտեմ, տղամարդկանց մոտ, մայրերի մոտ, որ ավելի շատ։ Երեխաները մեծանում են, պատասխանատվությունը շատանում ա, ֆինանսը շատանում ա, պատասխանատվությունը շատանում ա, ծառայությունները շատանում ա, պատասխանատվությունը շատանում ա, սա, նա, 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 ու ամեն մեկը քեզ ա պահանջում, որ ներդնես, չէ՞։ Երեխան քեզ ա պահանջում, դասը քեզ ա պահանջում, չգիտեմ, այստեղ քեզ, այնտեղ քեզ, այնտեղ քեզ, այնտեղ քեզ, ու ամենուրեք, ես կոնկրետ ընկել եմ դրա մեջ, որ ամենուրեք դնում ես քեզ ու կորցնում ես քեզ, չորանում ես, որովհետև կարևորագույնը բաց ես թողում, որովհետև շատ է պարտականությունը, այդ ուղղակի չես հասցնում, սկսում ես չհասցնել, ու ինչքան շատ ես վերցնում, այնքան հեռանում ես տիրոջից, ու մի օր հասկանում ես, որ պրծել ես, չորացել ես, իմ օր շատ է եղել, որ դեն մեմ հատել, բան չունեմ տալու, ինչ կար տվեցի, մարել եմ, պրծել եմ, բայց դա համար ես ուզում եմ քեզ քաջալել, ինչքան պատասխանատվություն այդ շատանում, այնքան ամուր բռնել այդ միսյունը, այդ մի սյունը, աղոթքի կյանքը, ինչ ուզում ա լինի դա բռնել, որտեղ դա կկորի, եթե ընկնես ես ամեն ինչի հետևից։ Հիշում եք առաքյալների ժամանակ հազարներով ապաշխարում էին, դուք պատկերացնում եք ինչ էր կատարվում եկեղեցում, ինչքան շատ էր պատասխանատվությունները, ապաշխարում էին, եւ առաքյալները ինչ արեցին, կար մի հետ ծառայություն, որ հաց էին տալիս մարդկանց, եւ առաքյալները գոնե աղոթքի կյանք ունենային ու ընթերցանության կյանք, հաց էին բաժանում, լավ բան էին, չէ՞ անում, բայց հետո հասկացան, բա ես ինչ ենք անում, բա մեր աղոթքի կյանքը, բա ընթերցանությունը, մենք կանչված ենք առաքյալներ լինելու, եթե մենք աղոթքի կյանք չունենանք, եկեղեցին, եկեղեցուն օծություն չենք իջացնի, զորություն չենք բերի, եկեղեցին առաջ չի գնա, այն ինչ ունենք կկորցնենք, ու ինչ արեցին, ընտրեցին մարդիկ, որոնք ունեին հատուկ
հատկանիշեր ասեմ հատուկ, ընտրեցին, աղոթեցին իրանց համար և հանձնեցին այդ գործը այդ մարդկանց։ Շատ անգամ ես սխալ բան եմ արել, միշտ մտածել եմ ինձնից լավ թե ով կանի էլ։ Չէ, եղել ա ձեր մտը։ Անգամ մանուկին կարամ ասեմ ես ինչ բանը վերցուս, դե դի չեմ տասում, ես պետք է անեմ։ Ինձնից, չէ, ու վազում ես ստեղ, վազում ես ընդեղ, ու հիշում ես վաղոտքս, գիր կարդալը, չինեմ ես ինձ բացում եմ էլի, բայց ուզում եմ, որ սա սյուն լինի մեր եկեղեցում, շատ ամուր սյուն, որ այլևս չարը չկողանա չտանի, իմ կյանքում սյուն լինի սա, ամեն, որտև այս սյունը եթե կորավ, չորությունը կգա, բայց մենք պիտի լինենք կենթանի, ասեք ընտրեմ, ախր չես կարա ստիպես, որ բերանդ բացվի ու կենթանություն տաս մարդկան, չես կարա, պիտի կենթանություն ունենաս ախր, որ տաս մարդկանց, ախր ոնց տաս, որ չոր ես, մեջդ բան չկա, ու դու նստում ես, ասում եմ վկա, ինչ վկա է, ոնց վկա է, բայց երբ որ մերիքը միատ փոխարաբերվես, կյանք հակարի մեջդ, թռնում ես, թևեր ես առնում, չէ, ու սկսում ես աչ ու ձախ անկախ քեզանից խոսալ, նկատել եք, որ դաժե չես ուզում, բայց խոսում ես, անկախ քեզանից բերանդ բացվում ա, ամեն, և, այն ժամանակ Մովսեսն էլ, դատ էր, չէ անում, հազարավոր մարդիկ գալիս էին հարցերով, օրինակ Մովսեսը, մանկականը գալիս էր, միջոցառում պետք է անենք, երիտասարդները գալիս էր, վայ, բա մի բան չենք դնում, այսի չէ գալիս էր, խմբակը գալիս էր, ինչ չէ գալիս էր, ու դու պետի այդ ամեն ինչի լուծում տաս, բայց որպեսի լուծում տաս, դու պետի այդ ամեն ինչի մասին մտածես, ժամանակ տաս, ելք փնտրես, Մովսեսը նստում է, բոլորին լուծում էր տալ, այս մեկը դժվար է այն մեկ ասում էր, երեխենի իմնա այն մեկ ասում էր, իմնա այն մեկը գալի ասում էր, պարքս չի տանի այն մեկը գալիս էր, ամեն հարց տալիս էին, և այս մարդը պիտի այդ ամեն ինչի լուծում տար, բայց գիտեք անել այդ ամեն ինչը ու մնալ այդ սյունի մեջ, ահա որ դժվար ա, ու ինչ արեց, բարձացրեց օգնականներ, ասեց սյո ես հետ եմ գնում, գնում եմ սյունս կարցրեմ, դուք օգնեք մնացած անը, ես խմբակում ինչ եմ անում, նստացրել եմ բոլորին, ասել եմ սայց հետո, խոսքը կխոսեմ, նացածը դուք եք անելու, ինքներ կկազմակերպեք ծառայությունը խմբակը, այցելությունները ինքներդ կազմակերպեք, ես կգամ ձեր հետ, չաթը հանձնել եմ խմբակի, ասել եմ դուք եք անելու, դուք եք գցելու ինչ են հայտարարությունները, որ ես ինչ օրն ալինելու, ես ինչ օր այցելություն, ամբողջը դուք եք անելու, ես ուզում եմ օգնականներ բարձրանամ, որ ես կարողանամ մտնեմ այդ սյունի մեջ, ամեն, որ ոչ թե սա անեմ ու հետո հասկանամ, որ ամեն բան կորցնում եմ իմ ձեռքերից, որտեղ այդ կարևորագույնը բաց ես թողում, բայց չէ, դա չի լինելու, ամեն, ամեն, խնդիրը նա, որ ամենի հետ, ամենի մեջ կորցնում ես կապ Աստծո հետ, և երբ որ կորցնում ես փոխարաբերություն, մի օր սկսում ես ամեն բան կորցնել, և քեզ այլևս ոչինչ պետք չի, դու չոր ես, ներսումդ չոր ես, և նում սենց մի մոտ սենց բանել է եղել, սենց մի հատ գնամ դպրոց, ճեղքում ապրեմ, եղելած էր մատ, սլեմ գնամ ես իշտեղը սովորեմ դը ճեղք եմ, բայց քեզ ասեմ, ճեղքումը Հիսուսի մեջ է, դպրոցն էլ չէ, դու պիտի քո ներսը կենթանություն ունենաս, նոր մնացած ամեն ինչի, ամեն, դպրոց էլ ավարտես, ինչ էլ անես, եթե փոխհարաբերությունը չկա, ճեղքումը չի գալիս, ամեն, սկզբում դա, և ես ուզում եմ քեզ կարդամ առաջի մնացորդած, եթե բացեք, 16-ի 11, տիրոջը խնդրեցեք և նրա զորությունը, միշտ, ասա միշտ, նրա երեսը, որ ունեցեք, ասա ամեն, չի ասում, ամիսը մեկ նրա երեսը, որ ունեցեք, տարին մեկ նրա երեսը, ասվա միշտ նրա երեսը, որ ունեցեք, սա է երաշխիքը, որ դու կյանք ունեն ասքո մեջ, գիտեք, երբ որ տիրոչ հետ փոխհարաբերությունը չկա, ասաս ենց մի բան, որ նեգատիվն ասկսում կանքո վրա, ձգում ես նեգատիվա, ամեն ուրեք, ճիշտ է թե չէ,
բայց հերիքա որ տիրոջ հետ փոխհարաբերությունը նրանց պոզիտիվն է գալիս քո կյանքի մեջ ճիշտ է թե չէ կամ մարդիկ որ ոչինչ իրանց մոտ չի ստացվում իմ մոտ այնց է եթե տիրոջ հետ փոխհարաբերություն դեմ իմ մոտ ոչինչ սկսում է չստացվել ձեր մոտ չի դեմ ավելի թե չէ չի ստացվում ոչ մի բան բայց հերիքա տիրոջ հետ փոխհարաբերություն կա սկսում է նորից ստացվել ամեն Եկեք փնտրենք դրա երեսը, եկեք ամեն բան թողենք։ Գնանք գտնենք դրա երեսը։ Ամենուր եք, օրինակ, ես գործ եմ դրել, չէ՞, փորձում եմ գործ դնեմ, ասենք ասեմ։ Եվ ես հասկացել եմ, որ անգամ գործի մեջ ես պիտի գործ դնեմ այն մարդկանց հետ, որոնք ևս փնտրում են Տիրոջ երեսը, թե չէ, չգիտեմ ինչ կլինի։ Ես մի անգամ փորձել եմ մի մարդու հետ անեմ, որը չի փնտրում Տիրոջ երեսը, եւ ես ձեզ ասեմ, ահա որ հետևանք եղավ։ Այն որ ես թողեցի, բերեցի իմ շուրջը այն մարդիկ, որոնք փնտրում են Տիրոջ երեսը։ Դա երաշխիք է, որ իրանք են կփնտրեն, դու հետ կփնտրես ու գործդ կհաջողվի, ասա ամեն։ Օրինակ, իմ գործի մեջ կան մի նյուանս, որ ես չեմ կարա մոտենամ, ասենց ասեմ, որ մարդը տանջվում, աշխատում, հա։ Ես ոչինչ չեմ անում։ Մոտենամ ասեմ, այդ գումարից պիտի ինձ էլ տաս։ Թեև ես կողքի վրա եմ, բայց այդ գործը ես եմ դրել, չէ՞։ Ես չեմ կարա մոտենամ ասեմ։ Ես գիտեմ իրանք ուսանող են, իրանք խնդիրներ ունեն, իրանք ֆինանսային կարիքներ ունեն։ Ես ոչինչ չեմ ասում, բայց ես մի բան պատմեմ։ Այդ երեխեքից մեկը, ում հետ գործ եմ դրել, ինքը սկսեց շատ ուժեղ փոխհարաբերություն ունենալ Աստծոյին։ Եվ գիտեք ինչ եղավ։ Ինձ ոչինչ ասել պետք չէր։ Ինքը աշխատեց գումարը, եկավ ասեց՝ «Կեսը քոննա, կեսը իմնա»։ Ու դրեց գումարը իմ առաջ։ Ես հասկացա, նման մարդկանց հետ պետք է ճանապարհ գնալ։ Իրանց պետք չի ասել, դնել, բացատրել 5 ժամ, որ գիտես, այնց հետո սա է, այնց երբ որ մարդը փոխհարաբերություն ունի Աստծո հետ, ինքը հասկանում է ամեն ինչը։ Ամեն, բայց եթե ես դնեի բացատրեի, հաստատ չէր հասկանալու։ Ուրիշ ձևեր են կարելու։ Ուրիշ ձևեր են։ Դա համար ես որոշեցի ճանապարհ գնալ, հատկապես հոգևոր պրոյեկտներ անեք այն մարդկանց հետ, ովքեր փնտրում են էլի Տիրոջ երես ամեն, ու իրեն միջև վեր ձեր կողքը կլինեն։ Ու դա երաշխիք է, որ դա կկատարվի էդի։ Ամեն։ Ամեն։ Եվ երկրորդ սյունը, որ ես ուզում եմ ձեզ խոսել, առաջինը Տիրոջ հետ փոխհարաբերություններ, ամեն, որ մենք հանդիպում ենք, սկսում ենք ճախրել։ Երկրորդը՝ վկայություն։ Հալելույա։ Գիտեք, եկեղեցին չի սկսվում այստեղից։ Նախ ու լավ խոսքի լսե։ Եկեղեցին սկսվում է, որ դուրս են գալիս։ Ամեն, այստեղ մենք պարապում ենք, որ գնանք այնտեղ ու սկսենք տալ։ Հետաքրքիր բան է կատարվում հիմա, չգիտեմ, Դավիթ եղբորեն ակտից հետո աղի, ուր գնում ենք, մարդիկ բաց են, օհո, որ ձևի։ Մի դեպք պատմեմ, երեկ գնում եմ Եղվարդ Մորաքրոջս տուն, տատիկս այնտեղ էր, այցելում եմ, նստել եմ, ոչինչ չեմ խոսում, իրանք խոսում են հավատքի մասին, մամաս է, տատիկս է, մորաքույրս է, պապաս է, ու ես ոչինչ չեմ ասում, իրանք խոսում են հավատացյալ ընտանիքի մասին, ու խոսում են, թե ինչքան լավն են հավատացյալ ընտանիքները, պատկերացնում եք, ես ապշած լսում եմ, ասեմ, տեր ջան, արդեն չենք էլ հասցնում խոսանք, իրանք են խոսում, ու գիտեք իմ օրաքույրն ասում է, նար, ձեր երեխեքից մեկին կլինի հարց բերեք մեր տուն, ասեմ, ոչինչ որ հավատացյալ, ասում է, լավ է, որ հավատացյալ է, դա երաշխիք է, որ լավ ընտանիք կլինի, պատկերացնում եք, ապշել եմ, ասում հա, բայց քո տղան էլ պիտի հոգևոր լինի, արի սենց անենք, արի քո տղային հրավիրեմ եկեղեցի, թող ինքը գա, ճանաչի հետ Աստծուն, ու իրապես թող ունենա լավ ընտանիք, ասում եմ, ես հիմի նայում եմ, աշխարհում ինչ է կատարվում, ու իմ համար մեծ օրինակ են քրիստոնյա ընտանիքները, ասում եմ, ամուսինները գովում են կանանց քրիստոնյա ընտանիքներում, որ ասում եմ, չլսված բան է, կանայք գովում են ամուսիններին, որ ևս չլսված բան է, ասում եմ, ով
Ապշել է, ես մայց ոչինչ պետքի, թող ոչ մի բան չբերի, թող ոչինչ չբերի, թող ոչ մենակ լինի հավատացյալ, գա իմ ընտանիքը վայրի իմ տուն տեղը։ Սուր օի քեզ բան, Տեր ջան։ Արդեն այդքան բարձացել ա, որ մարդի քրիստոնյա Արսեն են ուսում։ Հալելույա, չէ՞։ Բար տիրոջը։ Դու ուզում եմ ասեմ, ժամանակ եք եկել, որ անգամ չես հասցնի խոսա։ Ու իրանք են պատմում են, որ մենք ենք հավատում, մենք ենք լսում խոսքը, խոսում։ Ո, ես օրհնված ընդեղից եկա, չգիտեմ իրան ո՞նց, բայց ես օրհնված եկա։ Երկրորդը, մեր դուրը ծեծում են մարդիկ, բացում են մի կինա, գալիս ա, նստում ա, ասում ա, քրիստոնյա ընտանիք եք, ասում հա, մա ես ձեր կարիք ունեմ, գիտեք, ուզում եմ կիսվեմ, ուզում եմ ձեր հետ խոսամ, ուզում եմ ձեր հետ շփվեմ, թույլ կտամ, ասում իհարկե, ես ուզում ես սրտից ես ուղարկե, այնքան լավ աղջիկ ա, լավ կին ա, երկու երեխա ունի, ու կիսվում ա, տեսնում եմ դժվար կյանքով անց է, ասեմ կուզես ապաշխարես, ասում հա, մի անգամից ապաշխարություն աղոտ կան լինում, Տեր, պատրաստած մարդկանց ուղարկում ես, գալիս են տան դուրը ծեցրուն ասեն կլի ապաշխարում, ոնց որ ես եմ եղե, չէ, ես հիշում եմ, ես եվ որ եկեղեցին գտա, պարմանչան փորձ էր, եկա դուրը ծեցեցի, աստի ժամը կասեք կամ ապաշխարեմ, մարդիկ սե զարմացած ինձ էին, ով ես դուրդից ես եկե, չի կարևոր չին, ժամը ասիք ես կամ ապաշխարեմ, մենակ էի, ոտր տերն էր ուղարկե, ոչ մեկ չէր բերե ինձ, ես աստով եկել էի, նույն էլ այդ մարդիկ են, հետո հանդիպում եմ մի ուրիշ կնոջ, լսենք, մեր խմբակից մի հոգի ասում է, գիտես, ծանոթ մարդ ունեմ, շատ կարիք ունի Աստծո, ու ինքը ուզում է քո հետ հանդիպի, ես պատմել եմ, որ ավակ ունենք եւ այլը, կարա քեզ օգնի եւ այլը, ասում լավ, ու ծնողների մեջ մեր տղայիս, որտեղ ծնող կոմիտե, մի կին կա, որ անդրադիքում է ինձ, ինչ էլ մերքը մի կողքը կանգնի, զրուցում էի, շփվում էի հետը, շատ հավանել է իրան, հասարակինը, ու իմ ապշանքը, երբ որ այդ կնոջը պիտի բերի խմբակի անդամը, դուրը բացվում ա, մտնում այդ կինը, մտավ ասեցան, վայ, ծնող կոմիտե ջան, ես նայում, վայ, ծնող ջան, ու գրկել ենք իրար, ասեմ, այդ կինը դու ես, ասեմ, հա, ու նստում ա, պատմում ա, որ ժամանակին հոգևոր ա եղել, հիմա չէ, բայց ուզում ա նորից, վարվում ա, որ նորից ծառայի, ու ես իհարկե արագ ձեռները բռնում եմ, ասեմ, չէ, ապաշխարում եք, եւ միասին ապաշխարության աղոթք ենք անում, եւ ապաշխարեց այդ կինը, ուզում եմ ասեմ, մի տեսակ սենց բացվել ա, հոսում ա, ուր գնում ես, խոսում ես, ու իմ ամենամեծ ուրախությունը, որ խմբակի անդամներն են խոսում, հիտասարդներ են, բայց դրած վարված վկայություններ են ամ, օրակ-օրակ սլավին վկայում են, ու խմբակի անդամներից մեկ ասես, գիտես ինչ ակտանենք, արի գիշերը դուրս գանք, ամբողջ հաճնով, այսպես ֆրանկ, ամբողջ հաճնով, ոտի, ոտով, այսպես ֆրանկ, ու աղոթենք, հատկապես երիտասարդների համար, դե իհարկե հատկապես տղաների համար աղոթեցինք, ոտի կանեցինք, գնացինք, այդպես ֆրացինք, ու մեծ ներկայություն, ասում փոր տիրոջը, չգիտեմ ինչ ա կատարվելու, բայց ես հավատում եմ, որ տվյալ եկեղեցին, այդ քաղաքի համար ա դրված, ասեք ամեն, հաճնի եկեղեցի դրված ա, հաճնի երիտասարդների ու մնացած մարդկանց համար, ես չգիտեմ էլ ինչի համար ա, ուրեմն, մենք եկել ենք այնտեղ, որ գնանք մարդկանց սկսենք տալ, եւ Տերը բացում ա դռներ, եւ Պողոս Առաքյալ ասում ա, վայ ինձ, որ չվկայեմ, պատկերացեք, մենք վայ ինձ, եթե ես չվկայեմ, պատկերացեք, եթե դուք չվկայեք, ասում վայ ձեզ, որ չվկայեք, չէ, դա մենք պտի անենք, որտեղ մեր կողքի մարդ ուղակի չի դրված, Աստուք խոսն ասում է, եթե դուք չամաչեք, ես էլ ձեզանից չեմ ամաչելու, չէ, իմ անունը տակ մարդկան, բայց եթե ամաչեք, ես էլ ձեզանից եմ ամաչելու, հիմա հարց, աշխարհ ինչ ասես անում ա, ու ամաչում ա, բացարձակ, իսկ ես ինչի, չգիտեմ ինչի պիտի ամաչեմ Հիսուս անուն տալ, չէ, ես պիտի կանգնեմ ու վկայեմ, երբ էլ չամաչեմ, ասեմ, որ ես սիրում եմ Հիսուսին, որ ես սիրում եմ ու իմ կյանքը հանցնել եմ Հիսուսին, ես դա նենց լավ եմ հասկացել, երեխեքը մեկ-մեկ ասում են, բա մեզ ծաղրեմ եմ, ասում, այ, բա մար մի եմ նույնա, կա
ասեմ, որ ես սիրում եմ Հիսուսին։ Մնացածը Տերը կանի, ես էլ եմ ժամանակին ծաղրել։ Բայց վանկաս հոգևոր չդարձա հիմա։ Հա, չէ՞։ Ցանկ եղավ ի վերջո մեր կյանքերի մեջ։ Ուղղակի ես ուզում եմ հասկանալ, որ մեր կողքը զուրչի դրված մարդիկ, իրանք կարիք ունեն մեր։ Իրանք նայում են մեր ընտանիքներին, ապշում են։ Ես հաճնում ընտանիքները մտածում երևի ես ապշում եմ, նորմալ ընտանիք չկա հիմա, այնքան դժվար է դառը։ Ցուկուն ես տպացան, ցու մենք ես ու դու ունենք այդ ամուր ընտանիքներից։ Ուր մտնում եմ այնքան խարխրված վիճակա։ Ու մարդիկ կարիք ունեն դրա, կարիք ունեն այդ ամուր հիմքերի, որ տալիս է Հիսուսը մեր։ Ամեն։ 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 Գիտեք, ամեն ինչ օգտագործես, որ խոսաս Հիսուսի մասին։ Եվ ապատմեմ, օրինակ իմ ամուսինը ամենուրեք խոսում է։ Մեկ-մեկ ասում, նու այդքան պետք էր, որ մտնում ենք խանութ, կոշիկա տեսե։ Մոտեցել ասում է, այս կոշիկը, հարցնում է, բեմի վրա կնայվի։ Այս կին ասում է, իսկ դուք երկիչ եք։ Ես չկամ արդեն։ Ամեն ինչ օգտագործում եմ, որ խոսամ։ Ասում եմ, չէ, ես երկիչ եմ, ես քարոզի չեմ, ես հավատացել եմ։ Ասում եմ, բեմ ինչ կապ ունի։ Բայց ես հելում եմ բեմ, տիրոջ խոսքն եմ խոսում, տիրոջ մա, ու գնա։ Խոսում, ես կինը լսում ա, ուղղակի ես լսում ոստ, որ ճան կուրշիկից քարոշիցը սկսեց։ Այսինքն ինքան ամեն ինչ օգտագործում ա, որ խոսա խոսք։ Պատկերացնում եք, կամ գնում ենք Պապա այնց տուն ասենք, հայրիկիս տուն ծնունդ, նստած ենք, ամենչ ոչինչ վտանգ չի սպառնում, բոլորը նստած են, բոլորը խոսում են, հանկարծ կանգնում ամուսինս ու գնաց, ու խոսում ա Քրիստոսի մասին, ու գնաց, ընդեղ խառնաշփոթ ա սկսում, մենք որ կիսվում են երկու խմբի պարտադիր, կեսը ընդունում են, կեսը չէ, ու դառնում ա մի հատ քաոսը տեղ։ Հա, ասենք մի քիչ խմած են լինում ու ես մտածում պետք էր այդ պահին, բայց հետո հասկանում եմ պետք էր այդ պահին, որտեղ ամեն բան պետք էր օգտագործել, պետք էր օգտագործել, ու ես ուրախ եմ, որ ինքը չի նայում ոչ մի իրավիճակին, չի նայում քամիներին, չի նայում ավտոբուսի մեջը, կոշիկ առնում, թե ինչ անում, ինքը Քրիստոս ա քարոզում, միև նույն ա, ու թարդ տիրոջը դրա համար, ամեն, ամեն, ես փորձում եմ սովորեմ դրան, մի հովից լսում եմ, ասում եմ, մի օր գնացել եմ ռուս հովվ, ասում եմ, բանյա եմ գնացել, մի երեք ժամ խոսում ենք, բաքսյոր կամեր մեջ, շատ հայտնի, բոքսից ենք խոսում, խոսում ենք սպորտից, ամեն ինչից, հանկարծ ասում եմ, բաքսյորը կանգնում, ասում եմ, թույլ գտակ ձեր համար ասմունք է, ամեն բոլորս ապշած ասում են բոքսյոր ուր, ասմունք ուր, ասում ենք հուսված, արդյունքներն աչքերի խոսում է, որ մի օր Հիսուսն ինձ գտավ, խաչով ես ներվեցի, արդյունքներով այդ բոքսյորը, որ բան, չեմպիոն է, պատկերացնում է, հուսված, ով ասում է, ես նենց ամաչեցի, նենց գետին եմ ընտա, ես հասկացա, որ այդ երկու ժամ ինքը նախապատրաստվում էր, որ կանգնի ու վկայի։ Ասա, երբ որ ասմունքը պրծավ, ապշած ժողովրդը լսում էին, ինքը սկսեց վկայել իր կյանքի մասին։ Այսինքն, ինչ որ անում եք, այսինքն մի հատ նախապատրաստեք ու սկսեք, ինչ եղավ եղավ, ոնց որ կոլեի պարնալիտում։ Մեր քուրերից մեկ ինչ անում, խաշը պատրաստում, հրավիրում է ինքն էլ ծնողքում, միտեղ որոշվում ես այդպես մի բան է, հրավիրում է բոլոր ծնողներին խաշի շուրջ, նախապատրաստվում է, որ պիտի խոսա ավետարանի, ասում է, ես հրը չեմ ասցրել խոսամ, բոլորը սեղան շուրջ խոսում են տիրոջ մասին, Հիսուսի մասին, մա ես ընդամենը լրացրել եմ իրանց, իսկը մարդիկ ինքան կարիք ունեն, որ նստում ես տիրոջ մասին են խոսում, ուր գնում ես Աստծուն եմ փնտրում և փառք Աստծո այդ ամեն ինչի համար, ամեն։ Եվ մի անգամ լսել եմ Ռուսաստանում, նույնիսկ մեր քուրերից մեկը վկայեց, ասում է, այնտեղ մտնում են ավտոբուսների մեջ,
գիտարով պատկերացնեք Հայաստան տես լինել իշխան կլինել։ Սկսում են նվագել, հա հենց այդ տեղը չի լինում, սկսում են նվագել ու սկսում են վկայել։ Մի օր մտնում են մի ավտոբուս, որտեղ լիքն է լինում, ասում են մեզ էլ պիտի տեղ լինի։ Ու դրա իր հոգևորներից մեկը ասում է, հենց աչքում եմ տալի, դու սկսում ես նվագել։ Այն մեկին ասում է, հենց աչքում եմ տալի, դու կարող ես սկսում ես վկայել։ Այն մեկին հենց աչքում եմ տալի, դու շարունակում ես երգել։ Մտնում են ավտոբուս, լեպլեցին է, տեղ չկա նստեն։ Աչքով տալի, այն մեկը սկսում է նվագել։ Աչքը այն մեկը կանգնում է, ես ուզում եմ ձեր համար վկայեմ իմ կյանքը։ Սկսում են խոսել, ասում են մարդիկ, ապարտապար իջնում են, իրանց կանգառն է, իրանց կանգառը չի, որոշները իջնում են, ու մեզ ասում են ազատ նստել ենք մեր համար, կարևորը ցանկը արվել է, թե մի մարդիկ իջա որոշները, որոշները չի, կարևոր մենք հաղթա արեցինք, ասում են ամենուրը կետ էինք անում, մտնում էինք, չգիտեմ, ավտոբուսներ խոսում էինք, ու ամենտեղ, ու քուրերից մեկը ասեց, ես Ռուսաստանում եղել եմ, այնտեղ տենց է, գիտարը մտնում է, սկսում են Հիսուսի մասին երգել։ Всё таки это ла цанк, ասեք, չեմ ասում չափից դուս, բայց միևնույն է ամեն բան օգտագործում են։ Կամ Վարսավիրանոց է գնում, քույրեր մակիաժի է գնում, ասեմ, այդ մարդիկ ընդգնում են ձեր ձեռը, իրանք չեն կարա փախնեն, պիտի գործ անեն, չէ՞ ձեր վրա, օգտագործեք էդի, հա ոչինչ, որ սկսում սենց անեն, ոչինչ, ես գիտեմ, որ Քրիստոնյաների Վարսավիրները պիտի հոգևորներ դառնան, ասա ամեն։ Ամեն։ Մայր Քրիստոնյաները պիտի հոգևորներ դառնան, դու դա ժամանակ ու դու կարես դա օգտագործես։ Մի բան ասեմ, եթե դու տրամադրված ես գնում, Տերը դուր բացում ա։ Ամեն։ Գյուղ եմ գնում, ասում եմ գնալու եմ մի նպատակով կեսրար սապաշխարի։ Տրամադրվել եմ ու գնում եմ։ Գնացի, կեսրարս ինչ խոսում էր, ես իրան մենակ մի բան էի ասում, պիտի ապաշխարես։ Ինքը խոսում է, կիսում է, ասում պիտի ապաշխարես։ Չգիտեմ, մի քանի ժամ ինքը տանջվեց, վերջիկով ասեց, հա է, հա, ապաշխարում ես, արի աղոթք արա։ Ես կենտրոնացած որոշել էի, բայց նա չէր անկեղծ էր, ինքը անկեղծ եկավ։ Ձերքերս բռնել ասա, հա, всё, я ապաշխարում եմ, всё, ազդվում եմ։ Ու ես ապաշխարություն աղոտ քարեցի։ Ուզում եմ ասեմ, եթե այդ նպատակով ես գնում, Տերը դուր բացում, ասեմ, ամեն։ Ամեն։ Ուր որ գնում ես, ասա, գնում եմ ես նպատակով Տեր։ Ու դուր կբացվի, հնարավորություն կստեղծվի, ամեն։ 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 Երբ ես վերջին անգամ տեղը տեղին վկայել, ասես ուրախ եկել ես, վկայել եմ։ Կամ երբ ես վերջին անգամ մարդու փրկության դուր հանդիսացի, ասա որ դրանից ուրախություն չկա։ Ամեն։ Ոչ ֆինանսը, ոչ մի բան, երբ որ դու ձեռքերը բռնում ես մարդուս, արի ապաշխարենք։ Ամեն։ Ապաշխարում ես եւ դու, եւ այդ մարդը։ Ամեն։ Ամեն։ Եվ հիշեք մի բան, երկրպագությունից անմիջապես հետո գնում է ավետարանչությունը։ Երբ որ Հիսուսը մտավ, հիշում եք Սամարացի ընկինը, որ ջրհորից ջուր հանեց։ Հիշում եք այդ պահը։ Պակասում ջուր ա տալիս Հիսուսին, Հիսուսը խոսում է կենթանության մասին, հաջորդ բանը, որ անում ասում է, տեսնում եմ հունց կհասել ա։ Հիսուսն ասում, պետք ա գնաք հավաքեք։ Այսինքն երկրպագություն ունի մի նպատակ՝ գնալ հունցքի հետևից։ Երբ որ դու երկրպագում ես, հաջորդ քայլը դա գնալ։ Գնալ մարդկանց, թե չէ երկրպագությունը կիսատ ամնում։ Ասաց երկրպագի ինձ, ես քեզ կտամ կենթանի ջրեր, հաջորդ ասաց հունցքը, հասելա, գնա։ Հասելա, գնա մարդկանց պատմի։ Էնպես որ, երբ որ ծառայությունը կվերջանա շուտով, դուրս կգաք, ասեք ծառայությունը սկսվեց։ Ամեն։ Ու կնստեք ավտոբուսներ, որտեղ որ կլինեն, մարդիկ կգտնվեն, որոնք կփնտրեն Տիրոջը։ Ամեն, ամեն։ Երկրորդ ինչն էր։ Վկայությունը։ Թող կյանքում քո շուրթերը չփակվի։ Երբեք դա շատ վատ բան է։ Երբ որ դու փակում ես շուրթերդ, ինչքան էլ դժվար լինի խոսալը պետք, միևնույն է պետք ասես, որ ես հոգ, ես մի բան եմ պատմում։ Երբ որ եկեղեցու ծնունդներ, նկարներ եմ գցել, եւ մի ծնող է կամերտուն, ասում է, «Այդ ու՞ր է իր այդպես քեֆ, ուրախություն, այդ ի՞նչ լավ տեղ է»։ Ասում եմ, «Եկեղեցու ծնունդներ, նայմա ի՞նչ եկեղեցի»։
Ասես մենակ չասես հավատացյալ ես, ուսի հենց հավատացյալ է։ Լավ էլի քուր ասմա, մենք մեն ներսում ենք հավատում, դու քո ներսում հավատացի, ներս չի, որ ես դրսից եմ հավատում։ Հայ ես էլ եմ ներսում հավատում։ Ասյալ ցավտա եմ, սատանան էլ է հավատում, հետո ինչ դա ասեց ամինձ մի քարոզի։ Ասա չեմ քարոզում, դու հարց ես տալ, ես պատասխանում եմ քեզ, ընդամենը, ընդամ։ Հանդե մեկ է լավն ես, պիտի նստեմ շփվեմ քո հետ, ասեմ թե լավն եմ շփվի, ասեմ ներս ես եմ լավը, ուղղակի տիրաչով եմ լավը, որ անստեր տենասից հաստը չես ուզենա շփվես։ Ու այդ քույրը մնաց, ուզում եմ ասեմ, նույնիսկ տենց բաները չամա չես ասես, եկեղեցիս էր, իր ծնունդն էր, չէ կարաս ծածկվես, բայց կարաս չծածկվես, ավելի լավ է լինում, քան դու մտածեմ, ոչ իր մարդը չի գնում քեզ հետ իրականում, իրանք ավելի են կպնում քեզ, ամեն։ Եվ երրորդը, նայք, երեքսյուն, մեկը դեպի Տեր, հաջորդ քայլը դեպի մարդիկ, սա պարտը դիրա գնալը, հաջորդը եկեղեցու մեջ ծառայելը, դու գիտեք, որ նաև մենք կանչված ենք մեկս մյուսին օրհնելու համար։ Ամեն, ծառայություն իմ պարգևներով վերջացնում եմ, բացեք Հռոմեացի 12-րդ գլուխ, Հռոմեացի 12-րդ գլուխ, 6-8 խոսքերը, ես գիտեի, որ պարգևներ կա, բայց հենց պարգևներ ճիշտ ասած չգիտեի, մարդ կարդամ զարմանաք, 6-8-ը, միայն թե զանազան պարգևներ ունեք, չի ասում, որոշները պարգև ունեք, որոշները չունեք պարգև, գրված է բոլորը զանազան պարգևներ ունեք, նույնիսկ մարդիկ կա մի քանի պարգև ունեք իրանց մեջ, դա էլ կա, այն շնորհի պես, որ տրված է, թե մարգարեություն, եթե ունես մարգարեություն, հավատքի չափով, մարգարեներ կա մեր մեջ, օրինակ մենք աչնում քուր ունենք, ես ինչ ավեմ ինքը երազում տեսնում եմ, անկեղծ ասեմ, կամ ինչ-որ բան մտածեմ, ինքը երազում պատասխանը ստանա, գառաուտ ինձ ասի, դա մարգարեական բան չի, երազներն էլ է, կան տենց բաներ, կան տենց պարգև օգտագործիր, օգտագործ, ես ձեզ ասեմ, պարգևները Աստծո համար չեն, պարգևները մարդկանց համար են, մեր շուրջը մարդկանց համար, Աստված ամեն ինչ ունի, մեր ծառայության կարիքն էլ այդքան էլ երևի չունի, բայց միևնույն է, տալիս է, որ մենք մեկս մյուսին օրհնենք, ամեն։ Մարգարեություն եթե հավատքի չափով մարգարյանա, թե պաշտոն, պաշտոնում լինեք, պաշտոն ծառայություն, ասեք խնդրեմ, ես կարամ դինամիկ բերեմ, դնեմ, չէ, բայց դնողը կմտածի ինչա որ, բայց դա ևս պարգև է, բոն մաքրողը կաս ինչ եմ ամ, բայց դա ևս պարգև է, ես հիշում եմ, ես բժշկվել եմ, պոլիարտրիտ եմ ունեց, ես բժշկվել եմ, եվ որ կռիվ էի անում, որ ես բերմը պտի լվան բոլերը, ինչ չէր կարի սարը ջրով, բայց ես ենց սարը ջրով լվանում էի, ասում ես պտի սարը ջրով, ես պահոնջում եմ ու բժշկվեմ, ունենց հեղա, որ հենց լվանալու ժամանակ էլ բժշկությունը ստացել եմ, դա ևս մաքրություն անելը պարգև է, պարգև է, ես եմ մտածում եք, ես ինչ չէր պետի անի, կաթորները սիրու շարելը պարգև է, արա ամեն մերդ չի կարա տենց անի, ոնց որ դու ես անում, ամեն, ու փոքր բաներ չի կա, ամեն մեկ ինչ-որ բանի մեջ կանչվա, սուրջ տալը պարգև է, գիտեք ես կարա մյուսների նման սուրջ տա, մի շեմ կարա, կա մարդ, որ նենց հա տալիս ենց չգիտեմ, արվում գնում ես, դա ևս պարգև է, ամեն, տարբեր պաշտոններ, նրանք պարգև են, եթե մեկը սովորեցնող է, վարդապետության մեջ լինի, ուսուցիչ ասենք, գիտեք ուսուցիչը պիտի սիրը հարեցնի հեղինակին գրքին, մանկը կամ ես ասմ է երեխան սկզբում սիրելու է ուսուցչին, հետո սիրելու է ուսուցչի գիրքը, հետո սիրելու է գրքի հեղինակին, ուսուցչի գրքի հեղինակին, այսինքն տեսնեք ինչ փուլերով է գնում, ուսուցիչը պիտի ուսուցանի այնպես, որ սիրը հարվես ես գրքի հեղինակին, ամեն, եթե ուսուցիչ ես, սովորեցրու, արա այդ պարգևը օգտագործի, տվել է քեզ Տերը, եթե մխի թարող, պատկերացնում եք մխի թարողը պարգևը, դու գիտեք էդի,
Ես չեմ իմացել, ով կարում է Մախիթարի դամպարքևա։ Կան չէ մարդիկ դժվարության մեջ, զանգում ես մեկի թևեր առած, հետո դուս ես գալիս։ Մախիթարում է, ես ինչ էր չի ասում։ Ես ինչ էր դնեմ քեզ գիրքը կարդում, չէ։ Ինքը Մախիթարության պարքև ունի, որ կարում է քեզ մա։ Ռուսերենում նաև գրված է քաջալերող, Մախիթարող քաջալերող։ Կա չէ մարդ, որ նստում ես կողքը Մախիթարում քաջալերվում, դուս ես գալիս։ Դա ևս պարքև է։ Պատկերացնում ես չգիտեի, որ Մախիթարությունը պարքև է։ Թե Մախիթարող է Մախիթարության մեջ, բախշողը, գիտեք, որ զոհտվողը պարքև է, զոհաբերող սիրտը, զոհաբերող ձեռք ունեցողը, կարդացեք, բախշողը զվարթությունով, մարդ կա, ինքը տվող է, վերջինը կհարի կտա, ինչքան ես ասա մի բան քեզ պահի, չի պահի, ինքը տվող է, դա պարքև է, դա ևս իրան տրված պարքև է, մի հատ ուրիշ պարքև է կա, որ չարից է, դի ձեռպին լինելն է, ոչ մի ոչ մի բան չտանի, բայց պարքևը, եթե մարդը չունի, վերջին հանում տալիս է, ասենք որ պարքև է, ամեն մարդ չի կարա դա անի, ամեն, եւ մյուսը, վերակացում դրված է ջանքով, այսինքն մի բան որ վերահսկում է, օրինակ ես Կոստանդին չեմ կարա լինեմ, պատասխանատու ամեն ինչի, ես չեմ կարա լինեմ, բայց ինքը իրանից հոսում է, ասենք որ հոսում է, դա իրա պարքևն է, իմը չի։ Իսկ ինձ մոտ են մասին, դու ոնց ես համբերում մանկական, դա էլ իմ պարքևն է, դա իմ պարքևն է, ոդև սիրում եմ ինձ, իրանքի աշխարհը ես չեմ կշտանում երեխեքից, դա էլ իմն է, ես չեմ կարա լինեմ ես մեկի մեջ, բայց կարա լինեմ ես մեկի մեջ, դրանով ծառա եմ, ամեն, վերակացու դրվածը ջանքով, գիտեք, ողորմողը, ողորմող տեսել եք, մարդ, որի սիրտը ցավում է, երբ որ մեկը դժվարության մեջ է, մենք խմբակում մի հատ քուր ունենք, եթե ես մի օր գամ ասեմ, գիտես ես իշ քուրը չուներ ես իշ բանը, ինքը մի հատ արձագանք է տալի, արի գնանք մի տեղից գումար ճարենք, արի գնանք մարդիկ գտնենք, որ կհովանավորեն իրանց, արի գնանք շոնմոր գտնենք, տանենք տանգի, ինքը ողորմող սիրտ ունի, ինքը անում է, գիտեք, գնացել էր, նստել էր, հորքույն ասել էր, ընտանիք կա, որը ֆինանս չունի, իսկ դու փողուն ես, հորքույն ասել էր, գնալ մորդն էր, պատկեր ասնուկ, այդ կնոջը վերցրել ասպտար ինձ այդ մարդուտում, հորքույն, գնացել ենք այդ մարդուտում, նստել ենք, ասեմ իրոպ է, բայց, սա տերն ա դնում իր սրտի, որ ինքը օրհնիք ես, ես չէ, որ ինքը այնքան, չէ, այդ կինը հանեց գումար օրհնեց այդ ընտանիքին, պատկերացնում եք, բայց այս աղջիկն էր ամեն բան արել, որ այդ կինը օրհնություն հանդիսանալ այդ ընտանիքին, փառք Աստծո, որ տեսնում են, չէ, մարդիկ տեսնում են, մեկը դժվարության մեջ է, ինքը չի կարա անտարբերացնի, ողորմող է, դա ևս պարքև է, հիշեք, ողորմողն էլ է պարքև, եւ սերն առանց կեղծավորության, շարունակության, ինչ անում եք սիրով, չար անտելով, եւ այլ եւ այլ, այսքանը, տեսեք, 7 պարքև ասեցի, որոնց մեջ հաստատ գոնե մեկի մեջ դու կաս, չէ, եթե ոչ շատերի մեջ, ես մեկ-մեկ ասեմ, տեսեք, ասեցեք, ա, չէ, կա, մի քանիսի մեջ կան, հիշեք մի բան, երեք սյուները, աղոտքը, դեպի մարդիկ գնալը, ավետարանչություն, որ կարևոր է, եւ եկեղեցու մեջ ծառայելը, որը շատ է, շատ կարևոր է, այս երեքը պիտի լինի մեր կյանքում, ու սրանք սյուներ են, սրանք չպիտի թողես, ինձ ասում են, լավ, ես սրա մեջ եմ, բայց եկեղեցում չեմ, չէ, էդ էլ ճիշի էլի, էդ էլ ճիշի, դու ստեղել ես պետք, դու աշխարում էլ ես պետք, դու Աստծո մեջ էլ ես պետք, եկեղեցում մեջ էլ ես պետք, կներես, այդ սյուները պիտի լինեն, այդ երեքն են պիտի լինի, չես կարա դուրսը մենակ լինես, կամ մենակ ներսը լինես, այդ ամեն տեղը պիտի լինես, թե ներսում, թե դուրսում, փառք Տիրոջը, սա այս երեքն են, որ ես ուզում էի ձեզ օրհնություն հանդիսանալ, հուսով եմ կհիշեք այս երեք սյուները, ու սրանից հետո ուր որ գնաք, ինչ էլ անեք, կենդանություն ունենաք ձեր մեջ, և վկայեք Հիսուսի մաչին, և ձեր պարքևներով, որը շատ կա մեր մեջ,
ծառայենք մեկս մյուսին։ Ամեն։ Գեք ոտքի կանգնենք։ Աղոթեմ ու վկայություն կա։ Եկեք աղոթենք։ Հալելույա, փառք ես Տեր։ Շնորհակալ ենք իմ Աստված, գոհանում ենք քեզանից Տեր։ Շնորհակալ ենք Տեր ջան, քո խոսքի համար Տեր։ Ու ես հիմա աղոթում եմ Տեր, որ քո խոսքը մարմին արդի, որ այս սյուները, որ խարխրվել ամեն մեջ, որ մեկը, որ խարխրվել ամ, նորից հարություն արնի, նորից կենթանանա, ամուր սյուններ դառնան Տեր, մեր փոխհարաբերությունը քո հետ Տերի, խնդրում եմ ամրացրու, թող դա հզոր սյուն լինի իմ Աստված, որ մեր մեջ դրած ա, ու դա չարը երբեք այդ սյունը չկոտրի իմ Տեր, խնդրում եմ, թող մենք լինենք միացած քեզ Տեր, ոչ թե չորացած ճյուղ, այլ կենդանություն, որ մեզանից կենդանի ջրեր վխեն իմ Աստված, քեզ միացած, արմատին միացած իմ Աստված, խնդրում եմ Տեր, եթե թողել ենք այդ սյունը վերադարձրում էր աղոթքի կյանքի, մեր սենյակները առանձին, որ մենք քո հետ թող հարաբերվում ենք ու մենք կյանք ենք առնում Տեր, վերադարձրու այդ կարոտը, ծարավը, այդ օրերը, ժամերը, վարկյանները վերադարձրու Տեր իմ Աստված, թող դա չգնա երբեք մեզանից, բացի մեր շուրթերը Տեր, գնանք դեպի մարդիկ, դեպի աշխարհ Տեր, ու թող ամեն օր խավարը նահանջի ու քո բարի լուրը տարածվի մարդկանց կյանքերի մեջ Տեր, օգտագործիր մեզ Տեր, մարդկանց համար երկ լինելու, պատասխան լինելու, խոսալով որ դու կաս, որ մենք սիրում ենք քեզ, որ դու փոխել ես մեր կյանքը, որ դու վճարել ես նրանց համար Տեր իմ Աստված, թող մեր շուրթեր երբեք չփակվի Տեր, փառավորելու քեզ, պատմելու քո մասին, որտեղ որ լինենք Տեր, թող ոչ մի բան չփակի մեզ, տուր համարձակությանդ հոգին, կանգնելու, խոսելու քո մասին, որտեղ որ լինենք իմ Աստված, ինչ մարդիկ էլ մեր շուրջը լինեն իմ Տեր, տուր այդ սիրտը Տեր, տուր այդ հոգին հորժար Տեր, որ կկանգնի ու կբարձրաձայնի քո անունը իմ Աստված, շնորհակալ եմ մեր շուրջը բերած մարդկանց համար, գիտեմ որ դու ես ձգողը, մենք չենք Տեր, դու ես բերող, ես աղոթում եմ ամեն մեկի համար Տեր, որ շատացնես մարդիկ իրանց շուրջը Տեր, որ կան նոր մարդիկ, կան նոր երիտասարդներ, կան նորերը Տեր, որոնք ծարավ են քեզ իմ Աստված, ու թող ամեն մեկը ստանա ու գտնի քո երեսը իմ Աստված, գտնի քեզ իմ Տեր, օգտագործիր մեզ դրա համար Տեր, մենք հորժար ենք, մենք ուզում ենք օգտագործվենք Տեր, երբ որ կվերջանա ծառայությունը, թող սկսվի մեր ծառայությունը Տեր աշխարհում իմ Աստված, խնդրում եմ Տեր, ու ես խնդրում եմ, որ եկեղեցին Տեր, եկեղեցում լինելը երբեք չլինի ուղագի Տեր, չնայվի սենց ուղագի, այս հասկանան, որ մենք էստեղ ենք պետք Տեր, ամեն անգամ Տեր ջան, պատկառանքում մոտենան եկեղեցի գալը իմ Աստված, և այն պարգևները, որ դու դրել ես մեր մեջ, Տեր, մեկս մյուսին ծառայելու Տեր, ու շինարելու քո տունը, մարմինը քո, թող կարողանանք անել Տեր ջան, մենք ծառայենք մեկս մյուսին, եթե մխիթարող ա, մխիթարի, քաջալերող ա, քաջալերի, ուսուցիչ ա, սովորացնի, չգիտեմ, ողորմող ա, ողորմա, ամեն ինչի մեջ սեր լինի Տեր, ամեն ինչի մեջ Տեր, ինչ որ արվում ա, սեր, սեր լինի Տեր իմ Աստված, որտեղ դու մեզ ուղղակի չես կանչել, ու զանազան պարգևներ ես տվել մեզ, որ լրացնենք մեկս մյուսի կարիքները իմ Աստված, շնորհակալ եմ, գոհանում եմ, փառավորում եմ ես երեք ամուր հիմքերի համար, իմ քրիստոնեության, մեր քրիստոնեության, թող նրանք երբեք չգնան մեր կյանքերից իմ Աստված, շնորհակալ եմ, գոհանում եմ մեր ժամերը տալիս են քեզ Տեր, մեր շաբաթը տալիս ենք քեզ, ասում ենք որ օրը, որ ժամին ուզում ես, օգտագործիր մեզ, որտեղ որ կկամենաս իմ Աստված, որտեղ որ կուզենաս Տեր, միայն օգտագործիր Տեր, միայն արագ քո կամքը լինի մեր կյանքերի մեջ Տեր, որ մեր սիրտը ցնցա, ու մենք լինենք այն ծառը, որ խնձորներ կտա իմ Աստված,
ու կվայելի այդ պատուղի բերկրանք իմ աստված, որ կվերցնենք մարդկանց ձեռքերը ապաշխարության, աղոտքները շատ կանենք Տեր, շատ ու շատ իմ Տեր, ու դա կլինի մեր օրհնությունը, ուրիշ օրհնություն չենք ուզում այդքան, ուզում ենք մարդիկ փրկվեն իմ աստված, քեզ փառք մեծարան գողություն ես ամեն ինչի համար Տեր, թող սա կյանք դառնա իմ աստված, թող սա մեր ամենօրյա կյանքը լինի Տեր, աղոթքը, ավետարանչությունը եւ շնորհով ծառայելը, փառք ես, գողություն քեզ, մեծարան քեզ, ամեն, ամեն, ամեն.